մեկնարկից առաջ։ Դուք հիմա գիտեք, որ այն փուլում ենք, երբ որ կուսակցությունները, դաշինքները հստակեցնում են իրենց համամասնական ցուցակները, այսինքն ձևավորվում է քաղաքական թիմը, որով որ մենք գնալու ենք ընտրություններին, եւ այս հանրահավաքը կազմակերպեց ցուցակի առաջին 36 համարի թեկնածուները հրապարակելուց հետո, եւ հիմա մենք այսօրվա գլխավոր իրադարձությունը թերևս կլինի Սամվել Կարապետյանի ուղերձի հնչեցումը։ Դուք գիտեք, որ մինչև հիմա մենք այդ հնարավորությունից զրկված ենք, նրա ուղիղ խոսքը լսելու հնարավորությունից, պայմանավորված դատարանի որոշմամբ սահմանափակումներով։ Հուսանք, որ առաջիկայում հնարավորություն կլինի նաև տեսնել նրա խափանման միջոցը փոխված վիճակում եւ նա հնարավորություն կունենա մասնակցել նաև քարոզարշավին։ Հուսանք, որ այդ հանգամանքը նաև, այսպես ասենք, իշխանականների մոտ ծիծաղ է առաջացրել, գրառումներ են անում, որ Սամվել Կարապետյանը առաջին անգամ պիտի խոսի, ասում էին մինչև էդ էլ կարող էր ուղերձներով հանդես գալ եւ արհեստական բանականությանը դիմելու կարիք չկար։ Դա ցինիզմի դրսևորում է, որովհետև պարոն Կարապետյանը զրկված է եղել մինչև հիմա անգամ այդ ձևաչափով ուղերձ հղելու, պայմանավորված դատարանի որոշման սահմանափակումներով։ Փաստաբանը պարոն Վարդևանյանը շատ հստակ պարզաբանումներ է տվել, թե իրանք քանի անգամ են դիմել քննչական մարմիններին, դատախազությանը պարզաբանումներ ստանալու, որովհետև մենք առաջնորդվում ենք բացառապես օրինականության սկզբունքով եւ որևէ պարագայում չի իրականացվելու քայլ, որը կվնասի պարոն Կարապետյանի կարգավիճակին, դա իրանց երազանքն է։ Եվ այտենց պրովոկացիաների ոչ մի պարագայում չի տրվելու որևէ մեկը եւ շատ հանգիստ, խորաթափանց, օրենքի տրամաբանությամբ ամեն ինչ ընթանում է առաջ։ Եվ նաև այսօրվա միջադեպը, որը արձանագրվեց Լոռու մարզի ճանապարհին, ոստիկանությունը եւ քննչականը հերքում են, ասում են, որ Նիկոլ Փաշինյանի ավտոշարասիւնը որևիցե կապ չունի տեղի ունեցածի հետ։ Ինչ ասես, ինչա, բա ինչի հետ կապ ունի, ասենք ոստիկանության գվարդիան, դե ուրեմն թող իրանք ասեն, թե ոստիկանության գվարդիան շաբաթ օրով ինչի էր գնում Լոռու, ինչ ծառայություն, դա պիտի հիմնավորեն, չէ, ասենք ինչ ծառայություն, այդ ծառայությունը պիտի առաջանա օբյեկտիվ։ Հիմա ասենք թե օրինակ, որ ոստիկանության մեծաքանակ ուժեր բերվել են այստեղ, հասկանում ենք ինչի է բերվել։ Հանրային մեծ հավաք է, մոտավորապես օպերատիվ իրավիճակ են գնահատել, հասկացել են, որ տասնյակ հազարավոր մարդիկ են գալու, հավաքի անվտանգության, մասնակիցների անվտանգությունը ապահովելու նպատակով ծառայություն են կազմակերպել։ Տրամաբանական է, չէ՞։ Գվարդիան, որը, ասենք, Լոռու մարզում ոստիկան չկա, համայնքային ոստիկանություն չկա, պարեկային ոստիկանություն չկա, քրեական ոստիկանություն չկա, գվարդիայի լրացուցիչ ուժեր, այսօրով, թե հետո բացատրի, նույն ներքին գործերի նախարարությունը, ինչի էր գնում Լոռու մարզ, դե ում են հիմարի տեղ դնում, հերիք չի ողբերգությունն արել են, ողբերգության տեր են, փոխանակ մի հատ ներողություն խնդրեն, պատասխանատվություն կրեն, մի հատ էլ ուզում են մարդկանց հիմարի տեղ դնեն։ Արդեն որերորդ դեպքն է, հղի կնոջը գցի մեքենայի տակ սպանին, իրեք սուտ են ասել։ Մեկ ասի Նիկոլ Փաշինյանը տեղյակ չի, մեկ ասի Նիկոլ Փաշինյանը ինքն է շտապ օգնություն կանչել, մեկ ասի Նիկոլ Փաշինյանը ինքը ազգային ժողովում է իմացել։ Հերիք չի անում են այդ ողբերգությունները բերում են։ Մի հատ էլ փոխանակ ներողություն խնդրեն, հրաժարական տան այս ամեն ինչի համար, մի հատ էլ մարդկանց են ուզում հիմարի տեղ դնել։ Պարոն Ղազարյան, եւ նաեւ այսպիսի մեկ հարց, հրապարակվեց ցուցակը եւ Նարեկ Կարապետյանն է գլխավորում, մինչ այդ ասում էին, որ օրենք սահմանադրության մեջ օրենքի փոփոխություն պետք է արվի, որ Սամվել Կարապետյանը կարողանա դառնալ վարչապետ, այսինքն անցումային վարչապետը այնուամենայնիվ Նարեկ Կարապետյանն է։ Ամեն ինչ կախված է իրադարձությունների զարգացումից։ Պարզ է, որ Նարեկ Կարապետյանը պատգամավորի թեկնածու է եւ առաջնորդում է Ուժեղ Հայաստանի դաշինքի համամասնական ցուցակը։ Սամվել Կարապետյանը պատգամավորի թեկնածու չի, ինքը վարչապետի թեկնածու է։ Այսինքն ինքը չի հավակնում պատգամավոր դառնալու։ Մեր պայքարի նպատակն է, որպեսզի Սամվել Կարապետյանը լինի վարչապետ։ Իսկ թե վարչապետ դառնալու համար ինչ, դա էլ է բնականաբար լինելու սահմանադրության եւ օրենքի շրջանակներում, մերը Նիկոլ Փաշինյանի թիմը չի, որ սահմանադրություն խախտելով հարցեր լուծեն։ Եվ հենց դուք նաև Բոլոր որոշումները կայացվելու են սահմանադրության եւ օրենքների շրջանակներում, իսկ դրա լուծումները կան, մեր թիմում էլ կան մեծ թվով բանիմաց իրավաբաններ, որոնք որ շատ լավ գիտեն իրավական կարգավորումները, փոփոխությունների տրամաբանությունը, մեխանիզմները, եւ մեզ հիմա այս պահին պետք է ժողովրդի վստահությունը, այսինքն եթե մեր քաղաքական թիմին հաջողվում է խորհրդարանում ձևավորել մեծամասնություն, մեծամասնությունը արդեն իր որոշումները կկայացնի նաև վարչապետի ընտրության հարցում, իսկ վարչապետը կլինի Սամվել Կարապետյան, դրանը որևէ մեկը պիտի չկասկածի։ վերաբերյալ օրեր առաջ Ազգային ժողովում առաջին ընթերցմամբ հաստատված օրենքին, ըստ որի կուսակցությունների անունները չի կուսակցությունների և դաշինքների անունները չի կարող լինել անձանվամբ։ Ամենայն հավանականությամբ նկատի ունենալով հենց Սամվել Կարապետյանենց ուժին։ Սրա վերաբերյալ ի՞նչ կասեք։ Նախ դա առաջին ընթերցմամբ չի ընդունվել, դա ընդունվել է ամբողջությամբ, նախագահն արդեն ստորագրել է, դա տևել է ընդամենը մի քանի ժամ, սա բացառիկ և անթույլատրելի բացառիկ երևույթ է, որ սահմանադրական օրենքը նախ հեղինակվում է, դրվում է քվեարկության ժամերի ընթացքում, գաղտնի, գաղտնագողի, մյուսներից վախենալով, ընտրական գործընթացը հայտարարված վիճակում ընտրական օրենսգրքում փոփոխություններ, և դա որ միայն վերաբերում է Սամվել Կարապետյանին, դա երկրորդ կարծիք չկա, որովհետև օրենքի կարգավորումներով դա վերաբերում է դաշինքների անվանումներին, այլ ոչ կուսակցությունների, այլ դաշինքների անվանումներին։ Իսկ այդ պահի դրությամբ մարտի 31-ին արդեն ստեղծվել էր Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ անվանումով դաշինքը։ Այսինքն, ըստ էության, դա օրենք էր միայն Սամվել Կարապետյանի մասին։ Պատկերացնեք Սամվել Կարապետյանի ուժը, հեղինակությունը այսօրվա մեր հասարակը, որ իր համար օրենքներ են ընդունում։ Այսինքն, այսօր փաստացի Սամվել Կարապետյանը առաջնորդում է մեր պետությունը, այսինքն, պետության առանցքային դեմքը այս պահի դրությամբ արդեն ինքն է։ Բայց Նիկոլ Փաշինյանը ունի մտավախություն, որ միլիարդատերից կդառնա բոմժ։ Դե որ Նիկոլ Փաշինյանը բոմժից դառել է միլիարդատեր, ինքը ուզում է մտածի, թե դրա հակառակ մեխանիզմը ոնց է ալնում։ Ես կարծում եմ, հակառակ մեխանիզմը պիտի իր պարագայում լինի, այսինքն ինքը նորից միլիարդատիրոջից դառնա բոմժ։ Պարոն Ղազարյան, ամեն դեպքում, եթե այնպես զարգանան իրադարձությունները, որ պարոն Կարապետյանի անունը հանելու ինչ որ անհրաժեշտություն առաջանա, դա երկար վարչարարություն է պահանջում, ինչպես կազդի գրանցման, մի խոսքով ընտրական մյուս պրոցեսների վրա։ Լրացուցիչ բարդություն, այսինքն այստեղ տեսնում եք։ Ակնհայտ է, որ դա արվել է հենց խոչընդոտ ստեղծելու համար, որ քաղաքական ուժը այդ անունով մասնակցելու դժվարություններ ունենա, ժամկետների խնդիրներ լինեն, բայց իրանք գործ ունեն մի թիմի հետ, մի մարդկանց հետ, որոնք ի տարբերություն իրանց ունեն ինտելեկտ և իրավիճակում որոշումներ կայացնելու ունակություն։ Ես կարծում եմ, որ այդ պարագայում բոլոր խնդիրները կհաղթահարվեն և որևէ խնդիր չի լինի, և այդ ուժը, անկախ իրենց ստեղծած հիմիկվա, հետագա բոլոր հնարավոր բարդություններից, մենք մասնակցելու ենք ընտրություններին և հաղթելու ենք այդ ընտրություններում։ Իսկ այն ներողություն, Մեր հաջորդ վարչապետ։ Լավ, ներողություն եմ խնդրում, պարոն Ղազարյան, այն ընտրողները, ովքեր այս պահին դեռ չեն կողմնորոշվել, հարթակ օգտագործելով ինչ կասեք նրանց, ինչպես նաև այս ընտրությունները նախորդ ընտրություններից ինչով են տարբերվում, ինչով են առանցքային։ Ու տենց տարբերություններ, ընդհանրություններ դժվար է ասել, իսկ մեր ընտրողներին ես կոչ եմ անում բոլոր առանց բացառության հիմիկվանից տրամադրվեն, մասնակցեն ընտրություններին, դա չափազանց կարևոր է, որովհետև Նիկոլ Փաշինյանի այդ խմբակի վարչական ազդեցությունը ունի որոշակի, նրանք ժողովրդի վստահություն բացարձակապես չեն վայելում։ Ունեն փոքրիկ խմբակ, իշխանական ռեսուրսներով պայմանավորված հանրային որոշակի շերտի վրա ազդեցություն։ Դա սահմանափակ է, դա չի աճում։ Այսինքն հիմա ինքը կծու բիբար ուտի, թե քաղցր, իր հեղինակությունը դրանից չի բարձրանում։ Այսինքն նա մնացել է արդեն մի մակարդակի վրա այդ ուտելու։ Եթե նկատել եք, ինքը ուտելուց բացի ուրիշ որևէ քարոզչական, ասենք, ծրագրային, գաղափարական ուրիշ որևէ բան չկա, ասենք, եթե ճամփորդում են, ապա գնթունիկ։ Ուրիշ ծրագրային բան իրանք չունեն, էլի։ Ու իրանք կանգնած են մի կետի վրա։ Հիմա այդ կետի վրա ինչքան մարդկանց մասնակցությունը բարձր լինի, ընտրողների, այնքան իրանց տեսակարար կշիռը լինում է փոքր։ Միջալոց ասեմ, 21 թվին իրանք ստացել են մեր ընտրողների ցուցակային թվին ընդամենը 23%-ի վստահություն, այսինքն 23%-ով ստացել են սահմանադրական մեծամասնություն։ Ինչի, որովհետև մասնակցությունը ցածր ա եղել։ Հիմա եթե մեր ժողովուրդը մասնակցում է ընտրության և ընտրում է Սամվել Կարապետյանի առաջնորդած դաշինքին, մենք շռնդալից հաղթանակ ենք ունենում ու փրկում ենք մեր ժողովրդին այս աղետալի իրավիճակից։ Մեր նպատակը դա է, ուրիշ բան Տեսեք, չկա։ նաև ձեր կողմից, նկատի ունեմ ձեր այս պահին արդեն Ուժեղ Հայաստանի կողմից հնչել է վստահեցում, որ իրենք Ռոբերտ Քոչարյանին չեն դարձնի վարչապետ, բայց եթե լինի անհրաժեշտություն, որ Սամվել Կարապետյանը դառնա վարչապետ և Ռոբերտ Քոչարյանի ու նրա թիմակիցների ձայնի անհրաժեշտությունը լինի, կօգտվեք։ Նայեք, ընտրական օրենսգիրք գոյություն ունի, էլի։ Ընտրական օրենսգրքում ասում է, որ ընդհանրապես վարչապետի ընտրությանը մասնակցում են այն ուժերը, որոնք անցնում են խորհրդարանում։ Այսինքն մենք այդ մասին պետք է խոսենք մենակ այն ժամանակ, երբ որ ընտրությունները ավարտված լինի և ընտրական օրենսգիրքի տրամաբանությամբ լինի։ Ընդ որում ընտրական օրենսգիրքն ասում է, եթե որևէ մի քաղաքական ուժ 52% չի հավաքում, ապա կոալիցիան ձևավորվում է նրա շուրջ։ Այսինքն, եթե հիմա մեզ հաջողվի և մենք այդ նպատակը ունենք, 52% հավաքենք, միասնյակ ձևավորենք կառավարություն։ Եթե դա չհաջողվի, մենք կլինենք առաջի տեղում, ուրեմն կոալիցիան պիտի ձևավորվի մեր քաղաքական ուժի շուրջ։ Եթե ոչ, ապա փոքր ուժեր, այսինքն ոչ առաջի ուժը, մյուսները իրար հետ պետք է կոալիցիա ձևավորեն։ Եթե ոչ, ուրեմն երկրորդ փուլի ընտրություն, այսինքն գործընթացը այնքան բարդ է, տարբեր լուծումներ ունի, որ հիմա ասենց ուղղակի սենց պարզ դասակարգումներով ասել, թե ոնց իրավիճակը ոնց կլինի, շատ դժվար է։ Մենք ունենք քաղաքական հայտարարություն, որը Նարեկ Կարապետյանը բազմիցս հայտարարել է, որովհետև մանիպուլացնում են այն ձևով, որ իբր ուժեղ Հայաստանը գործընթացի մասնակցում է Քոչարյանին վարչապետ դարձնելու նպատակ։ Տես նպատակադրում չկա, դա հստակ ասվել է, մեր նպատակը Սամվել Կարապետյանի վարչապետ դարձնել։ Եվ մենք բոլոր քաղաքական պրոցեսները, այսինքն առաջին հերթին ընտրություն, ժողովրդի վստահություն, հետագայում կոալիցիաների ձևավորում, այդ նպատակն են ունենալու, որ հաջորդ վարչապետը լինի Սամվել Կարապետյանը։ Պարոն Ղազարյան, այնուամենայնիվ կհաջողվի ընդդիմությանը միավորվել, հաշվի առնելով, որ արդեն ՀԱԿ-ը հայտարարեց, որ բանակցությունները դրական չեն ավարտվել, նաև հաշվի առնելով, որ միասնության թևերն ու ՀԱԿ-ն արդեն առանձնացան։ Միավորումը արդեն գոյություն ունի, նայեք։ Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքը 3 կուսակցություն ստեղծել է, չէ՞։ Դա արդեն 3 կուսակցությամբ ստեղծված դաշինք է։ 4 կուսակցություն կա, որ արդեն հայտարարել է, որ միայն Սամվել Կարապետյանին են աջակցում։ Այդ թվում Հրանտ Բագրատյանի առաջնորդած Ազատություն կուսակցությունը, Ռաֆի Հովհաննիսյանի առաջնորդած Ժառանգություն կուսակցությունը, Կայունություն կուսակցությունը եւ ՀԺԱՄ-ը։ Նրանք հայտարարել են, որ միայն Սամվել Կարապետյանին են աջակցում։ Եվս 3 կուսակցություն, Հայրենիք կուսակցությունը, Հանրապետական կուսակցությունը եւ Վազգեն Մանուկյանի ղեկավարած կուսակցությունը հայտարարել են, որ իրանք չեն մասնակցում, բոլոր ընդդիմադիրներին են աջակցում, ենթադրում է այդ թվում նաեւ Սամվել Կարապետյան։ Այսինքն սա նշանակում է, որ Սամվել Կարապետյանի շուրջ արդեն ձևավորված է լուրջ քաղաքական կոնսոլիդացիա, որը շարունակվում է, եւ պրոցեսը դեռ նոր է։ Հիմա տեսեք, հայտարարություններ են լինելու, դեռ պրոցեսներ են լինելու, եւ ես կարծում եմ, որ հենց սա է Սամվել Կարապետյանի մեծ առաքելությունը, որ եթե Նիկոլ Փաշինյանը բոլորին պառակտում է, մասերի է բաժանում, սաղ են սարքել իրար թշնամի, Սամվել Կարապետյանի առաքելությունը հակառակն է, բոլորին միավորում է, բերում է մեկ ընդհանուր դաշտ, ծառայեցնում է։ Ես էլ ինքս ազատ քաղաքական գործիչ եմ եղել, չէ՞, որոշում եմ կայացրել կամ Սամվել Կարապետյանին աջակցել։ Այդպիսի էլ ես որ ասեցի, քաղաքական կուսակցություններին եմ, անհատ գործիչների թիվը արդեն անհաշվելի է դառնում, որոնք միանում են Սամվել Կարապետյանի դաշինքին։ Պարոն Ղազարյան, նաև խոսեցիք նախընտրական ծրագրերից, նշելով, որ քաղաքացիական պայմանագիրը միայն ուտելու մասին է եւ այլն։ Այնուամենայնիվ նրանք հրապարակեցին իրենց նախընտրական ծրագիրը, որում հատկանշական էր եկեղեցու հետ կապված կետը, նշում էին, որ ինչպես այնտեղ գրված է, փաստացի պետը պետք է կոչվի հանգստի։ Ինչպես եք վերաբերվում առհասարակ դրան, որ նման կետ գոյություն ունի նախընտրական Դա հակասահմանադրական, հակաօրինական դրույթ է, նպատակադրում է, որը արդեն բավարար է, որ իրանք առհասարակ չգրանցվեն, չմասնակցեն ընտրություններին։ Նայեք, օրինակ, հիմա կարող է իրենք կամ մի հատ ուրիշը կուսակցություն ստեղծի, մասնակցի ընտրություններին, ծրագրում գրի. մեր նպատակն է ցեղասպանության ենթարկել ժողովրդին։ Դա այսինքն դա հանցագործություն է, չէ՞, չի կարելի որևէ մեկին իշխանություն տալ, որ ինքը հանցանք գործի։ Հիմա իրենք իրենց առջև դրել են հանցավոր նպատակներ, նպատակներ, որ պետությունը իրավունք չունի իրականացնելու, հանցանք է դա։ Հետևաբար միայն դա բավարար է, որ մեր ժողովրդից ոչ մեկը դրանց, այսինքն նրանք ասում են՝ մեզ իշխանություն տվեք, որ մենք հանցագործություն կատարենք։ Ոչ կարելի է դրանց իշխանություն տալ։ Բայց իրենք էլ պնդում են, եթե իրենք իշխանության չլինեն, ապա պատերազմ կլինի։ Դա էլ մի ուրիշ հանցանք է, դա էլ սպառնալիք է, այսինքն մարդկանց դու սպառնում ես պատերազմով, ընդ որում այս սպառնալիքը ներկայացնողը իշխանության ղեկին գտնվող մարդ է։ Շանտաժը, պատերազմով մարդկանց ահաբեկելը, դա ահաբեկչություն է, մարդկանց ահաբեկում ես եւ դրանով ազդում նրանց կատարելիք ընտրության վրա։ Մենք ազդարարում ենք, որ Սամվել Կարապետյանի վարչապետ դառնալով խաղաղություն է լինելու, ուժեղ երկարատև խաղաղություն, եւ անվտանգային 6 կետերով տվել ենք այդ խաղաղության երաշխիքները, իսկ տնտեսական զարգացման 5 կետերով տվել ենք տնտեսական զարգացման հնարավորություն։ Առաջիկայում կլինի նաև դաշինքի նախընտրական ծրագիրը, որը բոլոր ոլորտներում մատնանշի մեր պետության զարգացման ուղղությունները։ Ես եմ շնորհակալ։